12 անգրագետ ձկնորսներ, ոչ հոգեբան էին, ոչ էլ բժիշկներ էին, նրանք անգրագետ ձկնորսներ էին, բայց իրանց հոգու հանգստությունը գտան Հիսուսի խոսքերի մեջ, եւ ասին՝ քո խոսքերը կյանքի խոսքեր են, հավիտենական կյանքի, որու երթանք։ Փառավորվի Տիրոջ անունը, եւ նրանք, սիրելիներ, ամբողջ աշխարհին հաղթեցին այդ կյանքի զորությունով, եւ այդ կյանքի ջրերը 2000 տարուց ավել հոսում է։ Փառք Տիրոջ, որ մեզ էլ է հասել։ Այդ կյանքի ջրերը ստեղ էլ է հասել։ Այսօր խմողներ կան այդ ջրերը։ Քանի հոգի են խմում այդ ջրերը, սիրելիներ, քանի հոգի են Աստծո խոսքի հիման վրա խոնարհվել, քանի հոգի են Աստծո խոսքին հավատալով մեղքի աշխարհը մերժել, քանի հոգի մեղքի ջրերը չեն խմում, որտեւ հավատում են Ավետարանին, քանի հոգի են հավատում, որ կյանքը Հիսուսն է, սա է հավատքը, սիրով են գործի դնում։ Եվ իրանք տխուր չեն, իրանք ուրախ են, իրանք մխիթարություն ունեն, եւ աշխարհը սրա վրա է զարմանում։